Հարգելի գործընկերներ, շնորհակալություն։ Խոսում ենք կառավարության նոր կառուցվածքի մասին, բայց իրականում խոսքը անվանումների մասին է։ Եթե նայում ենք արտաքին գործերի նախարարությունը, միջազգային առևտուրը ավելանում, բայց փաստացի դա արձանագրում է, որ էկոնոմիկայի նախարարությունը մինչ այդ ձախողվել է, այսինքն նախարարությունը, որը որ պետք է դիվերսիֆիկացներ մեր առևտուրը արտաքին, այս տարիների ընթացքում չի դիվերսիֆիկացրել, ինչի պատճառով անհրաժեշտություն է փաստացի, ինչպես հասկանում ենք, առաջացել, ստեղծել համապատասխան փոփոխություն կատարել, համապատասխան ստորաբաժանումը, բայց հետաքրքիր բան ասես Տիկին Գալյանը, որ պարզվում է որևիցե կառուցվածքային փոփոխություն նախարարությունում չի լինելու, այսինքն կուրատոր նախարարի մասով նոր, որպես այդպիսին հայտնի չէ։ Հարգելի ընկերներ, մենք գտնում ենք, որ պետք է լինի համապատասխան փոխնախարար, ով ամեն շաբաթ կգնա դեսպանատներ, դեսպանների, առևտրային կցորդների, հյուպատոսների հետ միասին կքննարկի, բիզնես ֆորումների մակարդակով հանդիպումներ կունենա։ Մենք մի քանի անգամ դա բարձրաձայնել ենք, որ մեր երկրի ղեկավարը, մեր էկոնոմիկայի նախարարը, նախարարները եւ ոլորտային գերատեսչությունների պատասխանատուները արտաքին գծով պետք է որս բերող լինեն։ Պետք է որս բերող լինեն եւ ես շատ կուզենայի, որ մի ձևաչափ լիներ եւ որ տարեկան կտրվածքով մի անգամ համապատասխան դեսպանը, օրինակի համար ԱՄՆ-ում դեսպանը, Ֆրանսիայում դեսպանը կգար Հայաստանի Հանրապետության ազգային ժողով եւ պատգամավորներին կներկայացներ, թե ինչ ապրանքաշրջանառություն է նա ապահովել, քանի ընկերության հետ է նա հանդիպել, ինչ է արել, թե չէ այս ժամանակահատվածում խոսքը միայն անվանումների մասին է։ Փորձեմ նաև 20 վայրկյան եթե բարեկեցության մասին խոսել, բարեկեցությունը հարգելի հայրենակիցներ, նախորդ ծրագրով կիսով պետք է աղքատությունը հաղթահարել էր, 27-ից դառնար 13։ Հիմա նայում ենք, որ հիմա 21.7 է աղքատությունը, թող լինի 20 վերջին տվյալով, 5%-ային կետով է իջեցնում, ընդհանուր 15% է ստացվելու, այսինքն եթե դա 10 վայրկյան ավարտում եմ, եթե դա բարեկեցության մասին է, առնվազն աղքատության ցուցանիշը պետք է 2 անգամ նվազեր, ինչպես օրինակի համար դա տեղի ունեցավ Վրաստանում։ Շնորհակալություն։